Դուք որոշակի ստանդարտներ, նորմեր եք մտցնում այն գործառույթների մեջ, որը բժիշկ պացիենտի միջև կարող է կատարվել, որով անվորակ չարաշահումների ռիսկերը մինիմիզացնում ենք, ինչպես նաև մեր քաղաքացու համար ծառայությունները ստանալու համար ավելի մաչելի տարբերակներ եք առաջարկում, քան կա։ Հիմա եթե դուք այս մեխանիզմը ուզում եք գործել, ում համար որ անում եք, նա պետք է իմանա։ Այդ ձեր առաջարկված մեխանիզմը ձեր կայքում պետք ալնի, ու դուք դրա պրոմոշնը պետք է մտածեք անել։ Եթե դուք ունեք մեխանիզմներ, չէ՞ ոնց որ դուք հաշվետվություն եք տալի, գերակատարել էին պլանավորված 300-ից 311 փաստացի բան ենք արել, դա նշանակում է, որ ինչ-որ ձևով կյանքը կամ կանոնակարգել եք, կամ լավացրել եք, ոչ մեկս չգիտենք դա։